Մենք մի փոքրիկ նախնական քննարկում ենք ունեցել իմ քայլական պատգամավորներով հանձնաժողովի և հետևյալ գաղափարներն են գեներացրել, որ լավ կլինի մեր կարիքների տեսանկյունից, ինչա մեզ անհրաժեշտ, որպեսի ատելության խոսքի մեր աշխատանքային խմբի աշխատանքներում մի իրավաբան փորձագետի աջակցություն, ով մեզ կաջակցի ձևակերպումների հարցում, բայց նաև քանի որ այդ օրենսդրության բարեհաջող ընդունման պարագայում անհրաժեշտ կլինի նաև մյուս օրենքներում փոփոխություններ մտցնել, հասարակական կազմակերպությունների մասին օրենքում, կուսակցությունների մասին, այսինքն բոլոր այն օրենքներում, որտեղ խոսքը ներկա է որպես հիմնարար գործիք գործունեության ըստ այդ օրենքների, և այդ օրենքները նույնպես անհրաժեշտ կլինի փոփոխություն մտցնել։ Այս տեսանկյունից սա մի գաղափար է, մյուսները ես ներկայացնեմ, թե դուք կներկայացնեք այդին։ Մյուս գաղափարը պատգամավոր Ռուստամ Բաքոյանի հետաքրքրությունների շրջանակներում են, բայց նաև հանձնաժողովի, դաշտային ուսումնասիրություն անցկացնել եզդի աղջիկների իրավունքների կրթության և մնացած բոլոր իրավունքների շուրջ, հատկապես որպես խնդիր վերցնելով վաղ ամուսնությունների խնդիրը, ինչու է դա տեղի ունենում, ինչ օրինաչափություններ կան և ինչ կարելի է անել, որպեսի այդպես չլինի, այլ ավելի ուշ ամուսնանան աղջիկները։ Մյուս գաղափարը հաղորդակցության հետ կապ ուներ, այսինքն հանձնաժողովի աշխատանքների և նաև օրենսդրական որոշ այս գործընթացների հանրային հաղորդակցության հետ, և վերջինը, ինչպես գիտեք, շուտով քրեական օրենսգիրքը կսկսի քննարկվել, գուցե կրկին փորձագիտական աջակցության անհրաժեշտություն լինի այդ օրենսգիրքի մեր հանձնաժողովի օրակարգին համապատասխանելության տեսանկյունից, այսինքն այն բոլոր խնդիրները, որոնք մեր առջև մենք դրած ենք եղել այս 5 տարվա համար, արդյոք դրանք արտացոլված են ամբողջովին հենց մարդու իրավունքների տեսանկյունից, այդ օրենսգրքում կլինի դա, օրինակ, չգիտեմ, խոշտանգումների մասին, ավելի հղկված դրույթներ կլինի դա ընտանեկան բռնության մասին և մնացած բոլոր երեխաների իրավունքների մասին, օրինակ, այդ քրեական օրենսգիրքը համեմատենք Լազարոտի կոնվենցիայի պահանջներին և նմանատիպ գործունեություն։ Ես օրինակ առաջարկեմ, որ քանի որ մենք գիտենք, որ սելեկտիվ աբորտների թեման դա ինքը շահանակում է մնալ մտահոգիչ, օրինակ ինձ դիմել են մի խումբ հաստավաններ, ովքեր առաջարկում են չընդունել, որը միջազգային նաև, հա, օրենսդրական բազայում կան որ նախադեպեր, չծնված երեխայի կյանքի իրավունքի պաշտպանության մասին օրենք, օրինակ ասենք, վերցնում են գաղափարը, եթե օքեյ է հանձնաժողովը համաձայնա, ինչպես նաև Տիկին Կարապետյանը ներկայացրեց իմ կարծիքով բավականին հետաքրքիր իդեաներ, և պարոն Բաքոյանը, այստեղ դաշտային ուսումնասիրություններ, ներկայացնում ենք, գալիս են կոնսենսուսի հանձնաժողովով, ներկայացնում ենք արդեն ազգային ժողովին, որը մեր հանձնաժողովից 3 հոգի կլինի, որը պետք է ընտրի, ասենք, օրինակ, հատկացված գումարի առավելագույն չափը $12,000 է, ասենք 2 կամ 3 թեմա հանձնաժողովի կողմից կընտրի, արդեն մենք կստեղծենք աշխատանքային խումբ, կներգրավենք փորձագետների, բնականաբար փորձագետները կվճարվեն, կպատրաստենք օրենսդրություն, կանցկացնենք ուսումնասիրություն, սա է խնդիրը, որ մեր առջև դրված է։ Վերջնական բոլորս իրար փոխանցեք մեր առաջարկները, եթե կա ընդհանուր կոնսենսուս, ես ասեցի իմ խնդիրը, որտեւ նաև որպես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի պատգամավոր ես բախվել եմ այս խնդրին և շատ անհարմար եմ զգացել, որ սելեկտիվ աբորտների հարցում Հայաստանը հայտնվել է բավականին տխուր կամպանիայի մեջ Ալբանիայի և Ադրբեջանի ցավոք սրտի։ Իհարկե, որոշակի մենք փորձեցինք օրենսդրորեն այնուհետև կարգավորել, խստացնելով, որ բժիշկի իրավունք չունի մինչև X հղիությունը չհայտնելու սերը, բայց ես համաձայն եմ ինձ ներկայացված այս առաջարկների հետ, որ առաջնորդվենք չծնված երեխայի կյանքի իրավունքի պաշտպանության մասին օրենք ունենանք։ Մեկ շաբաթյա ժամկետում ներկայացնել առաջարկներ ազգային ժողովի, այս ստեղծված հանձնաժողովին ներկայացնելու համար։ Շնորհակալ եմ, անցավ միաձայն։